Եթե մենք նայում ենք հիմնական այն ցուցանիշները, որոնք այսօրվա դրությամբ ընդունված են որպես առավել adekvat ցույց տվող ցուցանիշներ կոռուպցիայի մակարդակի ընկալման դրանք համաթվերն են, ապա 2003 թվականից, երբ որ Հայաստանը ասենք ներգրավեց նույն Transparency International-ի կոռուպցիայի ընկալման համաթվի այդ դասակարգման աղյուսակում, և նաև այստեղ երեք հիմնականը կա, համաշխարհային բանկի ինդիկատորը, կոռուպցիայի control of corruption այդ ինդիկատորը և Freedom House-ի, որևէ էական փոփոխություն չի եղել, այսինքն այդ լճացման իրավիճակն է եղել, մի ինչ-որ թվի շուրջ, իհարկե շատ ավելի կոռումպացված երկրներ կան, քան Հայաստանը, բայց օրինակ անցյալ տարի 180 երկրների մեջ Հայաստանը 113-ից 115-րդ տեղ էր ներկիսում, այսինքն իրավիճակը շատ ավելի վատ է, քան թե շատ այլ երկրներում։ Սա, այսինքն, այսքան եղավ, սա արդեն երրորդ ռազմավարությունն է գործողության մեջ, մինչև այս տարվա դեկտեմբերի 31-ը, որևէ բան նախորդ ռազմավարությունները այդ ընկալման ցուցանիշներում չեն դրել, նույն կոռուպցիայի համաշխարհային բարոմետրը արդեն շարքային քաղաքացիների ընկալումներն է ցույց տալիս, նույն պատկերը, որում ավելի վատ 16-ին եղավ, քան թե 13-ին, այսինքն այս ընթացքում որևէ փոփոխություն չի եղել։ Հիմա եթե մենք փորձենք անդրադառնալու այս գերկենտրոնացման խնդրին, այսպես ասեմ, իհարկե կա միջազգային փորձ, երբ որ ավտորիտար երկիրը կարող է բավականին հաջող պայքարել կոռուպցիայի դեմ, դա դասագրքային օրինակը Սինգապուրն է, բայց առաջնորդվել այդ փորձով Հայաստանի դեպքում ես շատ կասկածում եմ, որտեղ այնտեղ շատ ավելի լուրջ դառնում ենք փակավել։ Ես կասկածում եմ, որ դա կստացվի Հայաստանի պարագայում, շատ այստեղ բավականին լուրջ խնդիրներ կան և դա դժվար թե, մյուս կողմից մեծ մասը այդ առաջի 20-ակի երկրների ճնշող մեծամասն ժողովրդավարական պետություններ են, նորմալ ընտրություններով և ոչ այսպիսի գերկենտրոնացված իշխանությամբ, և այդ երկրների փորձը շատ ավելի օգտակար կլներ վերցնել, սկսելով ազատ և թափանցիկ և արդար ընտրություններից, քան թե ասենք փորձել նորից ինչ-որ լուծումներ գտնել, ավելի կենտրոնացնելով կառավարման համակարգը, այնպես որ կոռուպցիայի տեսանկյունից ես չեմ կարծում, որ իրավիճակի լավացում կլինի այսպիսի կենտրոնացման պայմաններում։ Շնորհակալություն։